ես խոսեմ կոնկրետ այլ մարդկանց մասին, ովքեր հիմա մեզ հետ չեն, այստեղ չեն։ Ես տեսել եմ այն կեցվածքը, այն պահվածքը, որ ունեին այդ մարդիկ։ Պետության առջև մենակ ես մնացել, քո փոքրիկ տարածքով, քո փոքրիկ ժողովրդով։ Այստեղ ինչ-որ բան տեսնում եք, այս հարձակումը և նաև այսօրվա գործողությունները։ Միանշանակ պետք է կապել և կարելի է կապել իրար հետ։ Տեսեք, հիմա եթե դու կողքից նայում ես, դա օջախ է, որտեղ կարող են մարդիկ իրենց անկարգություններ թույլ տալ, դժգոհել, վակվում պատանդի կարգավիճակում, գերու կարգավիճակում, մեր խորհրդանիշների մասին էր հենց խոսքը։ Նաև ես ուզում եմ առանձնացնել այդ օրը Արկադի Ղուկասյանի խոսքը, Բարի երեկո, Մեդիահաբի եթերում է Ձեր Արենանը, ես Արթուր Հայրապետյանը, այսօր զրուցելու եմ Արցախի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր Մետաքսե Հակոբյանի հետ, բարի երեկո։ Բարի։ Ես ինչու հենց շեշտեցի Արցախի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր, որովհետև կոնկրետ ինձ համար Արցախը կա։ Միանշանակ ես հենց այդ ընկալումն էլ ունեմ և անկախ բոլոր ճնշումներից ու թե ինչ իրավիճակում կգտնվեմ, ես համարում եմ, որ Արցախի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր լինելը դա նախ մեծագույն պատիվ է, երկրորդը դա առաքելություն է, որը չի կարող սահմանափակված լինել ոչ աշխատասենյակ ունենալ չունենալով, նույնիսկ եթե այդպես, հա, ամենաքիչը պատկերացնենք, կամ աշխատավարձ ստանալ չստանալով, դա առաքելություն է, որը մեզնից յուրաքանչյուրը պարտավոր է կատարել։ Տիկին Հակոբյան, 10 ամիս Արցախը այսպես շրջափակման մեջ էր և այն ծանր իրավիճակում, որ դուք ապրեցիք և եկավ հասավ այն վիճակը, որ մեկ օրում, մեկ թղթի և մեկ գրիչի շարժումով ստացեց այնպես, որ արցախցիները այլևս այսպես տեղահանվեցին, հա, բռնի տեղահանվեցին։ Երբևէ մտքով ձեր կանցներ, որ գալու է այդ օրը, որտեղ երբ որ նախագահ ընտրեցինք, հույսը բավականին մեծ էր։ Գիտեք, երբ սովորական կին, հա, դիտել, նայես, այդ տեսանկյունից նայես, իհարկե չէր անցնի, որովհետև միշտ գիտակցության մեջ մի գուցե կար, երբ սթափ մտածում էիր, այս սցենարը կար, բայց ենթագիտակցությունը միշտ կարողանում էր, միշտ հակառակն էր լինում, այս անգամ հակառակն էր ճնշել գիտակցությանը և չտեսնել այս սցենարը, սակայն երբ ուղղակի իրավիճակը վերլուծում էիր, այսպես հասկանում, որ դու բավականին հզոր և ինչու ոչ աշխարհի կողմից հովանավորվող պետության առջև մենակ ես մնացել, քո փոքրիկ տարածքով, քո փոքրիկ ժողովրդով, հասկանում էիր, որ ուղղակի շանսերը այդքան էլ մեծ չեն, բայց միշտ պատկերացրել ենք, տեսել ենք այն ելքերը, որ հնարավոր էր դուրս գալ։ Ցավոք, 3 տարի շարունակ, եթե մարդիկ նորից նայեն այն պատմությունը, որ ինչով մենք անցանք, մեր բոլոր հայտարարությունները, մեր բոլոր կոչերը, նախազգուշացումները, առաջարկները ելքերի վերաբերյալ, դրանք հենց իրատեսական էին, դրանք կամ կանխատեսում էին այս օրը և հնարավորություն տալիս մեր առաջարկներով խուսափել այդ օրվանից։ Ցավոք, 3 տարվա ընթացքում իշխանությունը, որը կար Արցախում, հենց մեր ակտիվության պայմանավորված, շատ հաճախ նաև երևի դուք եք լսել, ինչպես էին մեզ թիրախավորում, ասելով, որ մենք խուճապ ենք տարածում, ասելով, որ մենք դրանով պառակտում ենք, թե ինչն էինք պառակտում, չգիտեմ, և խանգարում ենք իրենց անել այն, ինչ որ իրենք պիտի անեն։ Ըստ էության ես հասկանում եմ, որ այո, մենք խանգարում էինք, մի գուցե նաև կարողացանք ինչ որ կերպ հետաձգել այն, ինչ որ մեզ սպասվում էր, սակայն ցավոք սրտի մեր կանխատեսումները իրականացան, որովհետև այո, ես կարող եմ մի բան խոստովանել, այն ինչ որ մեզ չհաջողեց ազատվել նման իշխանություններից, որովհետև եթե դա մենք կարողանայինք անել
պատերազմության միջապես հետո ես վստահ եմ, որ չէինք ունենալու այս ելքը, միանշանակ այս ելքը չէր լինելու։ Տիկին Հակոբյան, նայեք, ստացվեց այնպես, որ Արայիկ Հարությունյանը թեև հիմա գերության մեջ է, չէի ուզենա այսպես մեղադրական որևէ բան հնչեցնել, այնուամենայնիվ մեր հայրենակիցն է և նեղության մեջ է։ Բայց Արայիկ Հարությունյանը բերեց, հասցրեց մի իրավիճակի, հա, Արցախը, որ գուցե նոր ընտրված նախագահը, պարոն Շահրամանյանը չէր կարող այդ փաստաթուղթից ստորագրել, բայց ամբողջ մեղքը բարդել նոր ընտրված նախագահին և դրան զուգահեռ Սամվել Բաբայանի հարցազրույցը ՀՄԿ-ում, երբ որ ասաց այն պատգամավորները, ովքեր որ ընտրել են Սամվել Շահրամանյանին, նրանք պետք է պատասխանատվության ենթարկվեն։ Այս տեսանկյունից ինչպես եք։ Իհարկե, հավասարապես մեր հայրենակիցների, մեր Արցախի խորհրդանիշների համար հավասարապես ցավում եմ, անհանգստանում եմ, անհամբեր սպասում եմ, որ բոլորը ողջ առողջ և շուտով կարողանան վերադառնալ, որովհետև ես գտնում եմ, որ իրենց այստեղ չլինելը, չնայած նույնիսկ այս իրավիճակում ինքը գլխատել է, գլխատել է Արցախը, գլխատել է Արցախի ժողովրդին, և այս իրավիճակում իրենք մեզ համար շատ կարևոր է իրենց ներկայությունը։ Դե այնտեղ Բաքվում են, հա, մեր հայրենակիցները, այստեղ Երևանում են նաև մեր հայրենակիցները։ Այո, հա, կներեք, ես պիտի շեշտեի մտքով, Բաքվում պատանդի կարգավիճակում, գերու կարգավիճակում մեր խորհրդանիշների մասին էր հենց խոսքը, նախագահների, գեներալների, պետնախարարի, արտաքին գործերի, նախկին արտաքին գործերի նախարարի մասին, կարևորում եմ իրենց ողջ առողջ վերադառնալը, սակայն եւ նաեւ Արայիկ Հարությունյանի մասով իհարկե դժվար է խոսել, որովհետեւ լավ կլիներ ինքը այստեղ լիներ ու հնարավորություն ուներ հակադարձելու։ Այո, ես պատրաստ կլինեի լսել այդ հակադարձությունները։ Ինչևէ, եթե այսպես վերլուծենք, ինչու այդպես եղավ, որովհետև մենք բազմից ենք խոսել և 3 տարի շարունակ անընդհատ այդ մասին ասել ենք, որ ինչով է պայմանավորված մեր պահանջը Արցախի իշխանությունների հրաժարականի և մասնավորապես նախագահի հրաժարականի մասով։ Նախ ամենասկզբում մենք պատկերացնում էինք, որ կա ինչ-որ բարոյականության չափ, ձև, որի մեջ կտեղավորվեր նախագահը և իր կամքով հրաժարական կտար, որովհետև մենք մինչ 21 թվականի մայիսի 21-ը չէինք էլ կարող պահանջել հրաժարական սահմանադրությամբ նոր ընտրված նախագահներ, ինչև եմ մտածում էինք ինքը հրաժարական կտա պայմանավորված այն ավարտով, ինչը պատերազմի, ինչը, այսինքն պայմանավորված պարտությամբ, սակայն դա տեղի չունեցավ ի զարմանս մեզ, և իրականում սկսվեց, այո, պայքար, ընդդիմության պայքար իշխանության դեմ, նման իշխանության դեմ, որտեղ հասկանալի էր, որ չէր կարող պարտություն կրած թե Արցախում, թե Հայաստանում իշխանությունը շարունակել իշխանավարել, և չեմ ասում հաղթանակներ, բայց գոնե ամենաչնչին հաջողություններ գրանցել, և ցավոք սրտի ինձ այդպես էլ եղավ։ Ինչներ շարուն այ 3 տարվա ընթացքում պարտության պահանջով հրաժարականի պարտության պայմանավորված հրաժարականի պահանջը այնուհետև ձևափոխվեց մեկ այլ ձևաչափով հրաժարականի պահանջի պայմանավորված նրանով, որ շատ ակնհայտ էր, որ Արցախի իշխանությունները սկսեցին չկայացնել որոշումներ, իրենց սեփական որոշումները չէին կայացնում, այլ դրանք թելադրվում էին կամ այստեղի Հայաստանի Հանրապետության իշխանությունների կողմից, և դա ակնհայտ էր, որևէ մեկը չէր կարող հերքել, կամ ճնշումների ներքո էր դա տեղի ունենում, և կատարվում էին գործընթացներ, որոնք ես մինչ այսօր չեմ ուզում հավատալ, որ դա կարող էր լինել Արցախի նախագահի կամ այնտեղի իշխանությունների որոշումը։ Ամեն դեպքում իրենք չունեին կամք, չունեին քաղաքական կամք,
եւ ենթարկվում էին, ինչի արդյունքում էլ կհասնում էին որոշումներ, որը ավելի էր խորացնում Արցախի հարցի ճգնաժամը եւ այլևս գնալով ուղակի ելքեր չէր թողնում։ Եվ եկավ մի պահ իրականում, որ այդ ելքերը արդեն շատ դժվար տեսանելի էին կամ շատ դեպքերում ուղակի անտեսանելի էին։ Դուք բոլորը հիշում եք օգոստոսի 29-ի, լույս 30-ի տեղի ունեցած մեծ այդպես հավաքը, որը տեղի ունեցավ հենց Արայիկ Հարությունյանի պահանջով ազգային ժողովի նիստերի դահլիճում, որտեղ հավաքված էին երևի 5 կամ 6 տասնյակ եւ քաղաքական գործիչներ, պատգամավորներ, այդ կուսակցությունների ղեկավարներ եւ ազգային ժողովի ներկայացված խմբակցությունների ղեկավարներ եւ այլ արտախորհրդարանական եւ հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ, մի խոսքով կարծես ակտիվներ հավաքված Արցախի եւ հենց սկզբից շատ տարօրինակ էր այդ ձևաչափը, որովհետեւ ես մինչ նույնիսկ դալիճ մտնելուց հետո չէի հասկանում նպատակը որն է, ինչու ենք մենք հավաքվել։ Եվ այդ օրը Արայիկ Հարությունյանը սկսեց ինչ-որ կարճ այսպես տեղեկատվություն էր տալիս, որը չեմ կարծում, որ այդպես ինչ-որ չակերտներ բացված կամ այնպիսի տեղեկություններ էր, որ ինչ էին տիրապետում այդտեղ նստած մարդիկ։ Եվ հասկանալի էր, որ նպատակը դա չի, այնուհետև առաջարկեց, առաջարկում էր որոշում կայացնել այդ իրավիճակից դուրս գալու, ինչը չընդունվեց մեծ մասի կողմից, ես կարծում եմ նույնիսկ բոլորի կողմից, որովհետև հասկանալի է, պետականություն ունեցող, պետական ինստիտուտներ ունեցող պետությունը չի կարող նստել 5-6 տասնյակ նույնիսկ ակտիվ մարդկանցով որոշումներ կայացնել։ Ի վերջո երկրի համար որոշումներ կայացնում է երկրի նախագահը։ Այո։ Ինչևէ, այդ առաջարկը մերժվեց եւ հաջորդ առաջարկն էր կարծիքներ ասել, առաջարկներ անել։ Այդպես կուսակցությունների ղեկավարները սկսեցին խոսել եւ այդ ժամանակ մեր կուսակցության ղեկավարը առաջարկ արեց հայտնի 3 + 1 ձևաչափով բանակցությունների վերաբերյալ, որը նույնիսկ այդ ժամանակ դեռևս իրատեսական էր եւ հնարավոր էր կազմակերպել դա։ Տարբեր առաջարկներ եղան, լինում էին առաջարկներ, որտեղ առաջարկվում էր նախագահի հրաժարականը։ Կոնկրետ մեր կուսակցության դիրքորոշումը հետեւյալն էր, որ ի վերջո այդ ազատագրական պայքարը մենք չենք սկսել, դա սկսվել է 30 տարի առաջ եւ մեզ որևէ մեկը չի տվել իրավասություն փակել ազատագրական պայքարը, այսինքն մենք չունենք այդ իրավունքը փակելու եւ մեր պարտականությունն է շարունակել եւ ունենալ հաջողություն, եւ եթե այդ հաջողության ճանապարհին պիտի հանգարի իշխանությունը, ապա պիտի այդ իշխանությունը ուժ ունենա հեռանալու թույլ տալով այն ուժերին շարունակել պայքարը, ովքեր կգտնեն իրենց մեջ այդ զորությունը։ Այնուհետև հայտնի առաջվա նախկին տարածքային կառավարման ենթակառուցվածքների նախարարը առաջարկեց ուղիղ եւ շատ կոշտ ձևով նախագահի հրաժարականը, եղան էլի այդպես ակտիվ հասարակական գործիչներ, քաղաքական գործիչներ, որոնք առաջարկեցին, եւ այդ առաջարկները Արայիկ Հարությունյանը գրանցում էր եւ հատուկ շեշտադրում էր դնում այն առաջարկներին, որտեղ կար իր հրաժարականի մասով խոսք։ Մի տեսակ արդեն երևի կեսից հասկանալի էր, ինչ ուղղություն է գնում, որ ուղղությամբ է գնում։ Այդ օրը եղավ հայտնի հայտարարությունը նաեւ Սամվել Բաբայանի, որ ինքը իր խողովակներով, կամ ինքը իր խողովակները չասեց, Ադրբեջան 23 կետից բաղկացած փաստաթուղթ է ուղարկել, անկեղծ ասած շատերի մոտ դա շոկ առաջացրեց, որովհետև հասկանալի չի, ինչ իրավունքով կարող է կուսակցության ղեկավարը պետական պաշտոն չէր զբաղեցնում։ Ոչ, կուսակցության ղեկավարը կարողանա ուղիղ կապ ունենալ Ադրբեջանի հետ, դա ստիս, հենց այդ պահին դա էր իմ զգացումը, որ դա մարդ ինքնախոստովանանք է անում եւ հաղորդում է տալիս ինքը իր մասին, հանցագործության մասին, նույնիսկ հանցագործություն չէ, շատ ավելի լուրջ հաղորդում, այնուհետև ինքը շարունակեց ասելով, որ նախագահի իմացությամբ է դա արվել։ Ինչևէ, մենք այդ 23 կետի մասին չգիտենք, չգիտենք առ այսօր ինչ փաստաթղթի մասին է, ինչ են այդ 23 կետերը իրենցից ներկայացնում, որպեսզի կարողանանք նույնիսկ այդ մասին կարծիք հայտնել, առ այսօր դա չի էլ ասվում, որովհետև մինչ այդ իբրև թե ճանապարհային քարտեզներ էին իրենք գրում, գծում, անընդհատ մեզ ուղարկում,
որը առաջի 2% կարդալուց հասկանում է իր ուր է տանում, դա ուղիղ այն քաղաքականություն էր, որը վարվում էր Հայաստանի իշխանությունների կողմից, այսինքն ինտեգրման, այսպես հայաստանյան տարբերակը, որը մենք բազմից լսել ենք այստեղ վարչապետի հայտարարություններում, ուղղակի մի փոքր ձևափոխված արցախյան ինչ-որ այսպես արցախյան միտք դրած մեջը ներկայացվում էր, որը բնականաբար չէր ընկալվում, մենք չէինք էլ գնում այդ քննարկումներին։ Ինչևէ, ինչի համար եմ սա ասում, որ ստացվում է, որ ինքը մեզ, չգիտես ինչու, ինչ-որ փաստաթղթեր կամ իր պատկերացումները ասում էր, բայց վերջի 23 կետի մասին, որևէ մեկս տեղյակ չէինք և առ այսօր էլ չգիտենք ինչի մասին է խոսքը գնում։ Եվ երբ մոտ 6 ժամ տևած, նաև ես ուզում եմ առանձնացնել այդ օրը Արկադի Ղուկասյանի խոսքը, որտեղ ինքը ևս, երբ մեղադրանքներ էին հնչում, հա, ինչ-որ ձևաչափերի մասին, ճնշումների մասին, նախագահի նկատմամբ, հրաժարականի մասով, ինքը ևս հայտարարեց, որ իրենք երբևէ քաղաքականությամբ չեն զբաղվել, այլ ընդամենը իրենցից խորհուրդ են հարցնում, երբեմն քաղաքական ուժերը կամ հենց նույն նախագահը, որին իրենք պատրաստակամ են պատասխանել, օգնել, խորհրդատվություններ տրամադրել, բայց ոչ ավելին։ Այսինքն բոլորը փաստում էին, որ նաև չկա ճնշում Արցախի նախագահի հրաժարականի մասով կոնկրետ խորհրդանում ներկայացված քաղաքական ուժերի կողմից։ Այդ պահին արդեն իրենց, հա, ներկայացված ճնշումը կամ ինչպես երբեմն Սամվել Բաբան էր խոսում, չկար այդպիսի ճնշում։ Ինչևէ, Արայք Հարությունյանը հայտարարեց հենց այդ օրը վերջում, այդ հավաքի վերջում, որ ինքը երկու ժամանակ է վերցնում, այնուհետև հրապարակային կհայտարարի իր որոշման մասին, բայց մինչ այդ ինքը քաղաքական խորհրդատվություններ կանցկացնի, չեմ կարող ասել ում հետ է անցկացրել, որովհետև կոնկրետ մեր հետ չի եղել հանդիպում։ Երկու օր հետո մենք, ինչպես և բոլորը, արդեն իր հայտարարությունը տեսանք հանրային ձևով, որտեղ խոսեց իր հրաժարականի մասին։ Գիտեք, որ ասեմ, մեծ ցնծություն ենք ապրել, ոչ, որովհետև հասկանում էինք այն արդեն միգուցե այն ելանելի թվող վիճակը, որում հայտնվել ենք, բայց հասկանում էինք, որ մյուս կողմից թիրախում ենք և մենք, և շատ ավելի, այսպես, ծանր վիճակում է, ավելի ծանր, եթե կարելի էր ավելի ծանր վիճակ տեսնել Արցախի Հանրապետությունը, ստացվում էր այնպես, որ հենց մեր ձեռքով պիտի գլխատվեր Արցախը, եթե հնարավորություն չլիներ նախագահ ընտրել։ Եվ առաջարկվեց, ոչ թե առաջարկվեց, կար արդեն, հա, նշանակված պետնախարար Սամվել Շահրամանյանը, և հասկանալի է, որ ընտրվելու էր այն թեկնածուն նաև, որին ձայն կտային խորհրդանում մեծամասնություն կազմող Ազատ Հայրենիք ԽՄԴ խմբակցությունը, որը թվով 16 հոգի էր, պետք էր 22 ձայն, հասկանալի էր, որ օրինակ, ենթադրենք, մեր խմբակցությունը չէր, նույնիսկ եթե առանձին թեկնածու կամ իր թեկնածուն առաջադրեր, միանշանակ չէր ստացվելու, և արդյունքում առանց կոնսենսուսի նախագահ ընտրելու դեպքում մենք ուղղակի չէինք ունենալու նախագահ։ Եվ ստացվեց նաև պարոն Շահրամանյանի, ստացվեց այնպես, որ մենք ևս թեկնածուն առաջարկեցինք, ինչու՞։ Նախ մենք ճանաչում էինք իրեն, չեմ ասի շատ մոտ, ընդամենը իր արդեն պաշտոնավարելու ժամանակ, երբ ռազմահայրենասիրության նախարարության նախարարն էր, շատ կարճ ժամանակ, այդ ժամանակ հանդիպում ենք ունեցել որպես նախարար, և ինքը բավականին այսպես տպավորություն է թողել իր հայացքներով, իր այդպես տեսլականով, հայրենիքի նկատմամբ, իր մոտեցումներով։ Նաև սեպտեմբերի 5-ին հանդիպում ունեցանք, որտեղ հարցադրումներ արեցինք, մինչ առաջադրել իր թեկնածուն, և մասնավորապես կոնկրետ իմ պահանջը, հա, թեկնածուն եղել է այն, որ կարևորում եմ որոշումներ կայացնելու ունակությունը, նույնիսկ եթե այդ որոշումները կարող են ինձ դուր չգալ, բայց դա լինի իր որոշումը, և ինքը պիտի պատրաստ լինի, որ նույնիսկ եթե ես առաջադրեմ իր թեկնածությունը կամ մենք առաջադրենք, և դրանից հետո լինեմ օրինակ ընդդիմախոս ես, ինքը պիտի նույնիսկ դրան պատրաստ լինի։ Ինչը ինքը ընդունեց, որ ինքը լինելու է որոշումներ կայացնող նախագահ, և այդ որոշումը լինելու է իր անձնական որոշումը։
Եվ այդպես առաջադրեցինք, այնուհետև դուք տեղյակ եք արդեն ինչպես տեղի ունեցան այդ ընտրությունները, ինչպես շահարկվեց նաև թեկնածու առաջադրել չառաջադրելու, շահարկվեց այդ ողջ գործընթացը, որովհետև կարծես թե մյուս կողմը, ով շահարկում էր, տեսնում էր այսօր և ապահովագրում էր նաև իրեն, բայց մենք մեկ խնդիր ունեինք այդ ժամանակ լուծելու, թույլ չտալ գլխատվի Արցախը և Արցախը ունենա նախագահ, ինչը մենք կարողացանք անել, և ես երբ որ հետադարձայացք եմ գցում, ես բացարձակ չեմ փոշմամ, ես գտնում եմ, որ մենք ճիշտ ենք արել ու ճիշտ ենք եղել այն, ինչ որ արել ենք. Կարող եմ ասել մի բան, բայց դա կլինի ենթադրություն, որ այո, ի վերջո Արցախի նախկին նախագահ Հարայիկ Հարությունյանը նախագահ էր և ողջ ինֆորմացիային ինքն էր տիրապետում, ինչքան էլ մենք լծակներ ունենայինք, չէինք կարող ունենալ այն լծակները, ինչ ուներ ինքը, և չէինք կարող ունենալ այն ինֆորմացիայի աղբյուրները, ինչ ուներ ինքը, և հետևաբար մենք չէինք կարող տեսնել պատկերը ամբողջությամբ, դա կարող էինք անել ենթադրություններով, դա կարող էինք անել մեր սեփական ուժերով ունեցած ինֆորմացիայի հիման վրա, ինչ չէր կարող լիարժեք լինել։ Հետևաբար այո, այստեղ կարող է լինել նաև այն տարբերակը, որ տեսնում էին իրենք նաև այս սցենարը, գիտեին այս սցենարի մասին, ինչի մասին մենք չգիտեինք, ըստ էության։ Չեմ կարող ասել, ես կարծում եմ նաև պան Շահրամանյանը մի օր անպայման կխոսի այդ մասին, ինչքանով էր ինքը տեղեկացված, ինչ գիտեր ինքը, ինչ էր տեսնում ինքը, որովհետև այդ կարճ ժամանակահատվածում առավել ևս պատերազմի օրերին մենք հանդիպում չենք ունեցել, պայմանավորված են լարված իրավիճակով, որ կար, պայմանավորված են հանգամանքով, որ նախագահը երկրի, ես կարծում եմ, որ 24 ժամ ինքը ծանր վիճակում էր, մենք ևս մեր տեղերում նստած չէինք կամ ինչ-որ թաքստոցներում, հնարավոր չէր ինչ-որ ձևաչափով հանդիպում կազմակերպել և քննարկում անել ուղղակի։ Տիկին Հակոբյան, քանի որ խոսք գնաց Սամվել Բաբայանի այդ 23 կետանոց ինչ-որ անհայտ փաստաթղթի մասին, կուզենայի հարցնել, հա, Սամվել Բաբայանը նաև հայտարարություն էր արել, եթե կհիշեք, որ ես ամենավերջին մարդն եմ լինելու, որը կլքի Արցախը, բայց ստացեց, որ ամենաառաջին մարդը եղավ, որ վերադարձավ Հայաստան, ես շատ այսպես սահուն, հա, Անդրանիկ Քոչարյանին էլ, երբ որ այստեղ մոտեցան և հարցրեցին լրագրողները, ինչպես է կարողացել այսպես անփորձանք տեղացնել Սամվել Բաբայանը, ասես դե նա ամեն ծառու թուփ գիտի բան և նա գիտի ձևերը, դուք ինչ գիտեք նա ոնց է եկել և այսքան արդարացվեց։ Հիմա Սամվել Բաբայանը եկավ Հայաստան և անմիջապես հայտարարությամբ հանդես եկավ ՀՄԿ-ում, ինչպես ստացեց, որ մյուս մեր ձեր ասած նաև մեր արժեքավոր այսպես Արցախի համար նշանակություն ունեցող մարդիկ, ովքեր որ ջանքու յարան չեն դրել, հա, տարիներ շարունակ մնացին այսպես գերության մեջ, այստեղ ինչ-որ բան տեսնում։ Ես նախ ասեմ, ինչ եմ տեսել այդ օրերին Արցախում, որովհետև ես բավականին երկար եմ մնացել, և փորձում եմ պես ներկայացնել, որ նաև դուք կարողանաք եզրակացություն անել։ Թողնելով դեռ Սամվել Բաբայանին, խոսեմ այո մեր այն խորհրդանիշների մասին, որոնց մասին խոսեցի, որոնք հիմա գերեվարված են և ծանր վիճակում, ըստ էության Բաքվի բանտերում։ Միանշանակ բոլորը ունեին հնարավորություն դուրս գալու Արցախից, դուրս գալու ողջ առողջ։ Ես խոսեմ կոնկրետ այն մարդկանց մասին, ովքեր հիմա մեզ հետ չեն, այստեղ չեն։ Ես տեսել եմ այն կեցվածքը, այն պահվածքը, որ ունեին այդ մարդիկ, դա բացառիկ պահվածք էր, դա արժանապատիվ պահվածք էր, հանգստություն էր, որովհետև իրենք որոշում էին կայացրել, և չէին էլ խոսում այդ որոշման մասին, ուղղակի այսպես ակնարկով, որ եթե պիտի լքել նավա, ապա նավապետը վերջում է լքում, դա ակնարկ էր, ընդամենը չէին էլ խոսում այդ մասին, հանդարտ էին, հանգիստ էին, առանց ինչ-որ խուճապի, առանց սեփական անձի մասին մտածելու, ես կասեմ հակառակը, անընդհատ թե ինչ վիճակում է ժողովուրդը, թե ինչպես է դուրս գալիս անհանգստացած նաև են իրավիճակով, որ ըստ էության այդ ամենը նաև չի կազմակերպվում, ինչ-որ քաոսային իրավիճակ է։
Եվ մեկ անգամ եւս կրկնեմ, որ իրենք կարող էին, այո, առաջին, երկրորդ, երրորդ, նույնիսկ չորրորդ օրը անփորձանք, անվտանգ դուրս գալ Արցախից, ինչը իրենք չարեցին. Ես կարծում եմ սրանով նախասված է ամեն ինչ իրենց մասին. Անդրադառնալով, չեմ ուզում ենթադրություններ անել, որտեղ դա իմ բնույթը չի, ես երբևէ ենթադրությունների հիման վրա խոսք չեմ սիրում ասել. Բայց եթե հիմնվում ենք Սամվել Բաբայանի խոսքի վրա, դա չի համապատասխանում այն, ինչ որ ասում էր Անդրանիկ Քոչարյանը, ես չգիտեմ որտեղից իր ինֆորմացիան, թե իրեն հետո մեկ այլ բան է ասել Սամվել Բաբայանը, ես դա չեմ կարող փաստել, որտեղ ես չեմ եղել բնականաբար այդտեղ, բայց եթե հիմնվենք այն հանրային խոսքի վրա, որ հնչեցրեց Սամվել Բաբայանը, ես նույնիսկ իր խոսքով կասեմ, Սպարտիվկա հակված, հա, այդպես ինքը ասեց, անցավ, որտեղ կանգնած էին երիտասարդներ, որոնք իրեն չէին ճանաչում։ Անկեղծ ասած, ես չեմ էլ ուզում մեկնաբանել իր խոսքը, ես կասեմ, երբ ես անցա ինչ տեսա Հակարի կամրջով, այնտեղ բնականաբար որևէ զինվորական այդպես հագուստով կանգնած ադրբեջանցին մեզնից որևէ մեկին չէր ճանաչում։ Միգուցե ինչ-որ մեկը ճանաչեր էլ, բայց չէին ճանաչում իրենք։ Այնտեղ իրենք ունեին գեր ժամանակակից սարքավորումներ, որը ուղղակի ֆիքսում էր նույնիսկ ով է մեքենայում նստած, արդեն, հա, ընթացքի ժամանակ ինքը ֆիքսում է։ Իրենք կարողանում էին ֆիքսել, այսինքն դու ուղղակի աննկատ չէիր կարող անցնել, նույնիսկ եթե փորձեիր ինչ-որ կերպարանափոխվեիր։ Ինչը նաև մենք տեսանք մեր պարագայում, որովհետև մեզնից առաջ ավտոմեքենաները այդ օրը շատ մեծ խցանում կար Հակարի կամրջի վրա, շատ մեծ արագությամբ իրենք բաց էին թողնում առանց նույնիսկ փաստաթուղթ ստուգելու կամ մեքենա, որտեղ այնտեղ այդ սարքավորումներով էին անցնում մեքենաները, բայց մեր մեքենան կանգնեցրեցին։ Այսինքն այդ սարքավորումը ֆիքսել էր, ովքեր են ներսում։ Բնականաբար ես չեմ կարծում, որ այդտեղ այդ, ասեմ, երիտասարդներ էլ չէին, իրենք ինձ ճանաչում էին անձամբ, բայց կանգնեցրեցին, կամ մեր կուսակցության ղեկավարին չէին ճանաչում, կանգնեցրեցին, այսինքն այստեղից ես կարող եմ ուղղակի փաստել, ոչ թե հետևություն անել, այլ փաստել, որ այնտեղ հնարավոր չէր աննկատ Հակարի կամրջով անցնել, և մնացածը եզրակացությունը կարող եք անել ինքներդ, թե ինչ կարող էր տեղի ունենալ կամ ինչ էր տեղի ունեցել։ Տիկին Հակոբյան, նաև ձեր ճակատագիրը, հա, և աշխատանքի և բնակության, որովհետև երեք կարդացի, որ նախագահ, Արցախի նախագահ ստորագրել է մի փաստաթուղթ, որտեղ որ այլևս պետ աշխատողները ազատված են աշխատանքից։ Այս առումով ինչպես է ստացվում, հա, հունվարի 1 եւ հոկտեմբեր։ Գիտեք, ես կարծում եմ, քանի որ երեք նաեւ հայտարարություն եղավ, որ պարոն Շահրամանյանը ինքը պարզաբանումներ է տալու, ես կարծում եմ նախ ճիշտ կլինի սպասենք իր պարզաբանումներին, որովհետեւ ես կարծում եմ, որ ինչ որ որոշում կա այդ ուղությամբ կայացված, ինչի հիման վրա տեղի ունեցավ երեկվա հրամանագրի հրապարակումը։ Կարող եմ ասել իմ կարծիքը, կամ էլի այն, ինչ որ կար Արցախում, ասվել էր Արցախում, հետո տեղի ունեցավ արդեն այստեղ։ Ես հիշում եմ, որ այդ իրավիճակում, երբ այո, մարդիկ արդեն որոշում էին կայացել, որ պիտի տեղափոխվեն, նույնիսկ առաջի օրերին, հայտարարվեց այսպես, չեմ ասում ինչ որ տեղեկատվական շտաբով կամ, այլ ուղղակի ղեկավարների, հիմնարկների, գերատեսչության ղեկավարները հայտարարել էին, որ ըստ պայմանավորվածության մինչ հունվարի 1-ը որևէ պրոցես տեղի չի ունենալու, և մարդիկ անկախ իրենց տեղակայման վայրից մինչ հունվարի 1-ը աշխատավարձ են ստանալու, և շատերը, ինչով է նաև պայմանավորված դժգոհությունը, հա, մարդկանց, որտեղ շատերը ուղղակի հիմնվելով այդ հանգամանքի վրա, որ իրենց 3 ամիսը կազմակերպել էին արդեն, տներ էին կարողացել վարձել դեռևս մինչ դուրս գալը Հայաստանի Հանրապետությունում, փորձել էին մինչ գալը կամ արդեն գալուց հետո այդ հաշվարկի հիման վրա իրենց կենցաղը կարգավորել։ Ըստ էության լավ կլիներ, որ այդպես լիներ, որովհետև նախ Հայաստանի Հանրապետության վրա բեռը
որպես բերչեր լինի դա, ի վերջո կար բյուջե հաստատված, մեկ տարվա, և նախատեսված բյուջե կար, որը կարելի էր օգտագործել, և այսպես նույնիսկ այստեղ քաոսային այս վիճակը տեղի չեր ունենա, իրավիճակը մարդիկ կարողանային ինքնակազմակերպվել այդ առումով և իմանալ, ինչ հնարավորություն ունեն իրենք, և ինչ հնարավորության սահմաններում պետք է իրենց մինչ աշխատանք գտնելը, մինչ այստեղ հարմարվելը, իրենք կարողանային այդ գումարի միջոցով իրենց կարիքները հոգալ։ Երբ հատեցին արդեն, հա, Հակարիի կամուրջը անցան և հայտնվեցին այստեղ, արդեն այդպես դեռ ոչ պաշտոնապես խոսվեց, որ չեն լինել աշխատավարձներ, և շատերը ուղղակի հայտնվեցին ծայրահեղ ծանր վիճակում, դրանով պայմանավորված, որտեղ նույնիսկ միանվակ 100,000 աջակցությունը կամ խոստումը 40+10-ի, դա հասկանալի հայաստանյան իրականության մեջ հնարավոր չէ նույնիսկ գյուղում ինչ-որ տուն վարձել և կարողանալ հոգալ կարիքները, մինչ աշխատանքից աշխատանք գտնելը այդպես հնարավոր չի էլի միանգամից, և չեմ կարող իրականում ասել, ինչ որոշումներ այդ ընթացքում տեղի ունեցան, ինչու այդպես եղավ, որովհետև ես նաև հնարավորություն եմ ունենում այստեղ ինչ-որ ճշտումներ անել, Հայաստանի Հանրապետությունում ինչ-որ մարմիններից ճշտումներ անել, օրինակ խնդիր է լինում, երբ մարդը կա թափուր հաստիկ և ուզում է աշխատել, ենթադրենք, հնարավորություն ունի, կարիքն էլ կա այդ աշխատողի, բայց չեն կարողանում ընդունել աշխատանքի պատճառաբանելով, և ես ընդունում եմ, որ այդ պատճառաբանությունը տեղի է, որ ինչ-որ իրավական կարգավորումներ դեռ պիտի արվեն, հնարավոր չի դեռ հասկանալի չի, ինչ ձևով պիտի ընդունվի մարդը աշխատանքի, այսինքն բավականին իրավական հարցեր կան լուծելու, թեկուզ ես թոշակառուների հետ կապված, որոնք առ այսօր սեպտեմբերի թոշակը դեռ չեն ստացել, դրանք բոլորը իրավական կարգավորումներ պիտի տրվեն, և եթե այդ աշխատավարձների հնարավորությունը պահպանված լիներ, ապա մարդիկ կկարողանային սպասել իրավական կարգավորումներին, որից հետո կկարողանային աշխատել, այսինքն ես կարծում եմ, որ ավելի լուրջ պարզաբանումներ ստանալու համար նախ պիտի սպասենք պարոն Շահրամանյանի հայտարարությանը, ինչ վերաբերում է այն, որ գերատեսչության ղեկավարները, ազգային ժողովի պատգամավորները և ընդեղ էլի թվարկվում էր, ովքեր կարող են շարունակել իրենց գործունեությունը, բայց իհարկե հասարակական հիմունքներով, ես ասեմ, որ անկախ այդ հրամանագրից ես շարունակելու էի կատարել կոնկրետ իմ մասով իմ գործունեությունը, բնականաբար առանց որևէ պահանջների, սակայն օրինակ ես չեմ պատկերացնում, ինչ հասցեով պիտի գրություն ուղարկեմ, հում պիտի գրություն չո պարզաբանում ստանալու համար, այսինքն դեռ շատ բաներ անհասկանալի են, և կարծում եմ պիտի տրվեն լուրջ պարզաբանումներ այս առումով։ Մեր հայրենակիցները, ովքեր որ այսպես բռնի տեղահանվեցին, այսօր ինչ պահանջներ պետք է ունենան Հայաստանի Հանրապետության գլխավոր հրամանատար կոչված մի դավաճան իշխանությունից, որի պարագլուխը, այսպես չենք հասկանում, իրապես թշնամին է, թե ներքին թշնամին, որոնք իրար հետ աշխատում են, այս մարդուց ինչ պահանջներ պետք է ունենա, որտեղ մարդիկ թողել են տուն, ընտանիք, շիրիմներ, անթաղ մարմիններ, այդ պատկերը ես անընդհատ չեմ կարողանում մոռանալ, և հիմա ուղղակի չեմ կարողանում նույնիսկ մտաբերել, հա, ինչ պահանջներ պետք է ունենա, որովհետև այս մարդը հայտարարեց, որ Արցախը Ադրբեջանի կազմում ճանաչելու և նույնիսկ տարածքային ամբողջականության նա, հա, այսպես մոտենում և թվեր է հայտարարում։ Որ ավելի հետ գնանք, դեռ նշաձողի իջեցումից էր պարզ դիրքորոշումը, այն հայտարարությունից հետո դիրքորոշումը, և այդ ժամանակ գոնե, հա, բարձր ամբիոններից մենք եվս հայտարարել ենք նպատակները կամ վերջնակետը ինչ է տանում Հայաստանի իշխանությունը կամ մասնավորապես հենց Հայաստանի Հանրապետության վարչապետը։ Այնտեղ գիտեք, շատ ավելի հեշտ էր Արցախից ժողովրդի տրամադրությունները կամ պահանջների մասին խոսել, որովհետև ակնհայտ էր, որովհետև բոլորս նույն կերպ էինք մտածում,
ես կբացառեմ, կհանեմ այստեղից ստեղծված պրոյեկտներին Արցախում, որոնք կարողանում էին աղմուկ բարձրացնել, այո, եւ ցույց տալ, որ կան այլ մտածող մարդիկ Արցախում, չնայած այդպիսիք չկային կամ միգուցե մի քանի տասնյակին։ Դա կարող է հոսանքի տակ էին։ Այո, դա դերակատարություն չէին էլ կարող ունենալ այդ մարդիկ, միանշանակ դիրքորոշման մեջ։ Այստեղ ինչ պահանջներ ունեն, ասեմ, ես հնարավորինս շփվում եմ, ինչքանով որքանով հնարավոր է հայաստանյան իրականության մեջ այցելել այն վայրերը, որտեղ մեր հայրենակիցներ են Արցախի տեղակայված, դեռևս ոչ շատ համայնքներում, բայց եղել եմ համայնքներում։ Գիտեք, հիմա այնպիսի իրավիճակում են մարդիկ, որ երեխաներով, հաշմանդամ ծնողներով կամ բավականին շատ են ընտանիքները, որտեղ կան զոհեր, թե 2020-ի պատերազմի արդյունքում, թե վերջին պատերազմի եւ պայթյունի արդյունքում կան, ես օրինակ ընտանիք կա, որտեղ հենց 3 հոգի կա զոհ, միանգամից 3 տղամարդն են զոհվել եւ կանայք մնացել են մենակ։ Գիտեք, այդ կանայք կամ նման ընտանիքները իրենք դեռ չեն կարող որևէ այլ պահանջ ունենալ, քան իրենց ընտանիքի ողջ անդամների կամ երեխաների կարիքների այս պահի բավարարումը։ Իրականում մարդիկ շատ ծանր վիճակում են, շատ, որտեղ կան մարդիկ, օրինակ, որոնք դեռևս մարզադահլիճներում են, որոնք պոլիկլինիկաներում են, մանկապարտեզներում են, եւ իհարկե, երբ զրուցում ենք, երբ խոսում ենք, ես հասկանում եմ, որ ի վերջո այս շոկը ինքը անցնելու է, դեռևս շուտով մեկ ամիս հա կլրանա, որ մարդիկ կան, որոնք արդեն Հայաստանում են գտնվում, դեռ շոկը չի անցել, դեռ շոկի մեջ են, դեռ իրականությանը չեն առերեսվում, դեռ չկա այդ գիտակցումը, ինչ է տեղի ունեցել, բայց դա ժամանակի հարց է, դա անցնելու է, եւ գիտեք, պիտի պատասխանատվություն ի վերջո նախ կրի մեր ազգը այն առումով, որ ինքը պիտի ուժ գտնի, պահանջ ներկայացնի մարդկանց, ովքեր պատասխանատու են եւ մեղավոր են, եւ վերցնել այդ պատասխանատվությունը ու կրել օրենքի ողջ ուժով։ Ասենք ես այլ բաներ չեմ ասում, զուտ օրենքի ողջ ուժով պիտի կրեն պատասխանատվություն եւ թույլ չտան այդ մարդկանց, որպիսի իրենք իրենց ոճի մեջ մեղավորներ նշանակեն, էլի, ինչպես մենք ականատես եղանք 2020 թվականի ահասարսուռ պատերազմից հետո, երբ ոչ թե մեղավորները գտնվեցին ու պատժվեցին, այլ մեղավորներ նշանակվեցին ուղակի, որոնք շատ դեպքերում ընդհանրապես որևէ կապ չունեին եւ մեղավոր չէին էլ կարող լինել։ Այսինքն, ես դեռ չեմ կարող ասել ժողովրդի ինչ պահանջ ունի, բայց ես կարող եմ ձևավորել եւ խոսել այն պահանջի մասին, որը մենք պարտավոր ենք ունենալ, եւ մեր պահանջը ոչ թե, գիտեք, այս պարագայում ինչքան հնարավոր է պիտի ընդհանրապես բացառել պաթոսը, պոպուլիզմը, ձևականությունները, որը մեզ արդեն, չգիտեմ, երևի կերել է, այնքան շատ է, այլ ռեալ խոսել, ռեալ տեսնել, ոչ թե այլևս նման իշխանություններից պահանջել հայրենիք, ի՞նչ հայրենիք պահանջել, ու ասին է, վերջ, իրենք քո հայրենիքը հանձնել են, այդ հայրենիքի հետ բերել է քեզնից, դավաճանության արդյունք քեզնից է, այո, կախված, դու պիտի հետ բերես կամ քո սերունդները, մնացածը պիտի դու կարողանաս իրենց պատասխանատվության ենթարկել, որպիսի բացառես այն, ինչը տեղի է ունեցել, բացառես դրա շարունակությունը ուղղակի, որտեղ կանգ չի առել պրոցեսը, պրոցեսը շարունակում է, պրոցեսը չի ավարտվել։ Այո, եւ քաղաքական գործիչներ, քաղաքագետներ կան, որ այսպես անընդհատ հարցազրույցներում ասում են, որ պատերազմ է սպասում Հայաստանի Հանրապետությանը, եւ կարծես Հայաստանի Հանրապետությունը դարձել այսպես մեծ անկլավ, որը հանձնվելու է, այսինքն Արցախի ճակատագիրը նույնը սպասում է Հայաստանի Հանրապետությանը։ Դեռևս նախորդ տարի օգոստոսին խոսել եմ այն մասին, որ պրոցեսը, որը տեղի է ունենում Արցախում, այն չի ակնկալում ուղղակի Արցախի հանձնումով կամ Արցախի գրավումով ավարտ,
որովհետև Ադրբեջանը երբեք չի թաքցրել, գոնե այդ առումով ինքը շատ ազնիվ է եղել, ոչ Ադրբեջանը, ոչ Թուրքիան իրենք չեն թաքցրել, իրենք կրթություններ են ուղիղ են ասում, այսինքն այն, որ իրենք Սյունիքով ճանապարհը, որը այստեղ ես լավ հիշում եմ, Հայաստանի Հանրապետության վարչապետը ասում էր Խաչմերուկ դառնա Հայաստանը, այդպես էր ներկայացվում, բայց այդ նույն Խաչմերուկը Թուրքիան և Ադրբեջանը ասում էին Զանգեզուրի միջանցք, այսինքն բոլորը խոսում էին նույն բանից, բայց տարբեր անվանումներով, բայց մենք հասկանում ենք, չէ, ինչ է նշանակում ուղակի ճանապարհ կամ երթուղի, ինչ է նշանակում միջանցք. Եվ վերջերս, եթե չեմ սխալվում, երկու օր առաջ Ադրբեջանի նախագահի հատուկ հանձնարարություններով խորհրդական, եթե ճիշտ եմ ներկայացնում, խորհրդականը խոսեց այն մասին, որ միանշանակ պիտի արմենյան Ադրբեջանը կապվի Նախիջևանի հետ և պիտի դա կապվի միջանցքով. Իրենք այդ տարբերակներ էին ասում, նաև որ միանշանակ է և իրենք դիտարկում են նաև Իրանով երթուղի, սակայն հարց է, ով պետք է վերահսկի, հա, և շեշտադրում անում էր խոսելով, հա, իբրև Զանգեզուրի միջանցք, շեշտադրում էր անում, որ ինչու պիտի միջանցք լինի, այլ ոչ երթուղի կամ ճանապարհ, որովհետև իրենք յուրաքանչյուր ադրբեջանցու անվտանգության համար պիտի երաշխիքներ ունենան, իսկ դա չի կարող տալ հայկական կողմը, հետևաբար այն պիտի լինի միջանցք, և իրենց համար միևնույն է, և շեշտեց, որ թող ռուսների վերահսկողության տակ լինի. Եվ այնտեղ տարբերակներ ասում են, կարող է օրինակ լինել անունը Մեղրու մարշրուտ, չգիտեմ ինչ, բայց պիտի լինի մեկ այլ պետության վերահսկողության ներքո։ Դե հասկանալի է, որ դա արտերկրյա արդեն, արտերկրյա ճանապարհ է դառնում և դուրս Հայաստանի վերահսկողությունից։ Այսինքն նպատակները կան և այդ նպատակների ուղղությամբ աշխատանքները ողջ ինտենսիվությամբ շարունակում է Ադրբեջանն էլ, Թուրքիան էլ, և իրենք չեն բացարձակ թաքցնում, որ Արցախով չավարտվեց, միգուցե Ադրբեջանի նախագահի ամբիցիաների մեծ մասը բավարարվեց Արցախով, բայց սահմանափակվեց և այն շարունակվում է, Քավլիցի թող տեղի չունենա այն, ինչ երևում է արդեն ակնհայտ, թող լինի այնպես, որ կարողանան կանխել այն իշխանությունների պայմանավորվածությունները, որոնք կան ներկայիս իշխանությունների, որոնք կան Ադրբեջանի հետ, և կարծես թե այլևս այս իշխանությունները ևս չեն թաքցնում իրենց պայմանավորվածությունների մասին և խոսում են դրա մասին ակնհայտ, և ես կարծում եմ, որ ոչ թե կարծում եմ, ես ուզում եմ հիշեցնել, երբ 3 տարի շարունակ ես չեմ հիշում մի հանրային խոսք, որում ես նշած չլինեմ, որ առանց Հայաստան չի կարող լինել Արցախ, մենք մնացինք առանց Հայաստանի Հանրապետության աջակցության և այս պահին կորցրել ենք Արցախը։ Եվ չի կարող լինել երբևէ ուժեղ Հայաստան, ես չեմ ուզում այլ ընդհագրում տալ, առանց Արցախի Հանրապետության։ Ես կարող եմ հիմա փաստել, որ Հայաստանը միանշանակ ուժեղ չի, միանշանակ ուժեղ չի, և յուրաքանչյուրիս ջանքերը այստեղ, ճիշտ ջանքերը շատ կարևոր են, որպեսի կանխվի այն, ինչ կարող է տեղի ունենալ։ Տիկին Հակոբյան նաև տեղեկություն հենց նոր ինձ հասավ, որ Արցախի տեղեկատվական շտաբի վրա են հարցակվել, ովքեր են այդ մարդիկ և պարագլուխը ով է և նպատակը ինչ է հետապնդում, և ինչու դուք այնտեղ չեք։ Ես կարծում եմ, որ շատերն են ուշադիր եղել, ինչ էր տեղի ունենում սոցիալական ցանցերում այս մի քանի օրվա ընթացքում, երբ կային ինչ-որ էլի մարդիկ, ովքեր Արցախում սոցիալական ցանցերի միջոցով էին աշխատում և իրենց գործունեությունը, այո, ծավալում, ցույց տալով այսպես իբրև ակտիվ գործունեություն, բայց ակտիվ գործունեությունը սկսվում, շարունակում և ավարտվում էր սոցիալական ցանցերում, բայց դա ըստ էության համենայն դեպս Հայաստանի իշխանապահությունից հետո մենք հասկացանք, որ դա մի գործիքակազմ է, որով կարողանում ենք կառավարել երբեմն լավ այն մարդկանց, ովքեր ինֆորմացիային չեն տիրապետում կամ իրականությունը լավ չեն պատկերացնում։
Իրենք նորից անցել են այդ մեթոդներին եւ այս 3 օրվա ընթացքում դա էր տեղի ունենում տարբեր գրառումների ձևով հասկանալի է որ անգործության մեջ գտնված իբրև թե քաղաքական ուժերը, հասարակական գործիչները, որոնք ուղղորդվում էին, որոնք պրոյեկտներ էին այստեղից Արցախ, բայց իրենք որևէ գործունեություն, որպես այդպիսի ինչ են էլ ծավալել եւ չեն էլ ունեցել հետևորդներ Արցախում կամ իրենց այսպես չակերտավոր գաղափարների կիսողներ, իրենք չեն հանդարտվել, իրենք շարունակում են, որովհետեւ իրենց ծրագիրը չի ավարտվել եւ իրենք որպես պրոյեկտ շարունակելու են գործել անկախ իրենց տեղակայման վայրից։ Հիմա տեղափոխվել են այստեղ, շարունակում են նոր գործունեություն։ Ուղղակի ես չեմ կարծում, որ այնտեղ շատ ինչ-որ հազարավոր մարդիկ են հավաքված լինելու, դրանք մի մասը լինելու են ուղղորդված մարդիկ, ուղղակի մի մասը մարդիկ, ովքեր ուղղակի տեղեկացված չեն կամ չգիտեն իրականությունը, եւ ես նախ կօգտվեմ առիթից, չեմ սիրում կոչանելը, ուղղակի ասել մեր Արցախի հայրենակիցներին, որ ուղղակի չենթարկվեն մանիպուլյացիաների, որտեղ իրենք իրականում իմաստ ունեն։ Արցախի ժողովուրդը այնպիսի բաների միջով է անցել, որ ինքը մեծ իմաստություն ունի եւ պիտի չտրվի նման մանիպուլյացիաների, որովհետեւ սա կլինի ամենավտանգավորը, սա կլինի հենց պառակտումը, սա կլինի հենց այն վտանգավոր ջրբաժանը, որը արդեն 5 տարի է մենք տեսնում ենք, այսինքն արցախցի հայաստանցի ինչ-որ ջրբաժան է, որը ակնհայտ կլինի, ինչ է տեղի ունենում, հա, մի խումբ արցախցիներ անկարգություններ են իրենց ցույց տալիս եւ ցույց են տալիս, որ իրենց համար ոչ օրենք գոյություն ունի, ոչ իշխանություն գոյություն ունի, ոչ որևէ արժեք գոյություն ունի։ Դա պետք է բացառել ուղղակի եւ ցույց տալ։ Ինչու ես այնտեղ չեմ։ Ես այնտեղ չեմ, որովհետեւ ես գերադասում ավելի օգտակար գործով սպահվել, քան գնալ նստել ինչ-որ խոսել, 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 ինչ ցավոք սրտի 3 տարի շարունակ տեղի էր ունենում։ Եվ այն խոսելու ընթացքում, երբ պահանջում էինք, որ պետք է գործել, այդ գործողները ուղղակի չկային, իսկ դու չունեիր գործելու լծակ ուղղակի։ Ես հիմա գործում եմ եւ դա իմ որոշումով եմ գործում։ Ես այցելում եմ տեղից տեղ եք գնում, ցածրակում։ Այո, այցելում եմ մեր հայրենակիցների, նեմ տեսնում այն տեղակայման վայրեր, որտեղ դեռևս, հա, գիտեմ, որ շատ են արցախցիները, որտեղ խնդիրները շատ ավելի մեծ են։ Առաջարկում եմ նաեւ համայնքներում պատասխանատուներին, առաջարկում եմ բերը իրենց թեթևացնել, ինչ առումով, որովհետև հավատացեք, եւ մարդիկ դա տեսնում են, որովհետև ինչպես 3 տարի շարունակ կամ 5 տարի շարունակ մենք ասում էինք, որ Հայաստանը դա բնավ Հայաստանի իշխանությունները չեն, որևէ ժամանակներում չի կարող երկիրը բնութագրել երկրի իշխանավորներով։ Հայաստանը դա մեր Հայաստանի, մեր հայրենակիցներն են։ Եվ գիտեք, թե 20 թվականի պատերազմից հետո, թե հիմա, դա հիմա առավել շոշափելի է, որ այստեղ մենք ընդհանրապես հայ ինքը ֆանտաստիկ տեսակ է, իրոք ֆանտաստիկ տեսակ է, որտեղ այն իմ այցելությունների ընթացքում, որ ես եմ տեսնում, դա բարերով բնութագրել անհնար է։ Անծանոթ մարդը կարող է ընտանիք տանել, իր տանը պահել։ Դե մշտան ունի մի լավ բնորոշում, հայի չափը չափավորն է։ Այո, այո։ Եվ հավատացեք, սա դրա դրսևորման, մենք մի ժամանակ հատվածում ենք, որտեղ դա տեսնում ենք, ուղղակի տեսնում ենք, եւ դա չտեսնելը ուղղակի հանցագործություն կլինի։ Տեղ կա, մտնում ես, քեզ թվում է դու Ստեփանակերտում ես։ Նույնիսկ համայնքի ղեկավարը ինքը ինքնաերներ է տեղադրել քաղաքում, միտեղ թեյ են հյուրասիրում, միտեղ ժնգյալով հացն են պատրաստում, այսպես բուրմունքը կա Արցախի, կան վայրեր, եւ մարդիկ ինչով հնարավոր է իրար օգնում են։ Հավատացեք, արդեն կան նույնիսկ այսպիսի իրավիճակներ, երբ այնպես են մերվել համայնքներում, որ տեսնում ես, որ արդեն Արցախից բռնի տեղահանվածը օգնում է մյուս տեղահանվածին։ Այսինքն, այլ չկա այդ բաժանումը, չկա, ես Հայաստանից եմ, դու Արցախից ես, Հայաստանի քաղաքացին պիտի օգնի Արցախի քաղաքացին, չկա արդեն այդպիսի բան, ով հնարավորություն ունի մեկը մյուսին օգնելու, դա անում է եւ դա ակնհայտ է, երևում է, բայց իրականում, եթե նույնիսկ հազարներով, տասնյակ հազարներով լինեն օգնողները, այն չի կարող փոխարինել պետության գործառույթներին, եւ այսօր ցավով պիտի փաստեմ, որ
համակարգված չեն այդ գործառույթները, պետական մակարդակով կատարվող գործընթացներ, դրանք համակարգված չեն։ Եվ մի համայնքում գրանցված հաջողությունը կամ մյուսում անհաջողությունը կախված է ուղղակի համայնքի ղեկավարի կարողություններից, իր ունակություններից, դրանք ավելի վերևից չեն համակարգվում ուղղակի։ Եվ դա ակնհայտ է, երբ այցելում ես։ Եվ տեղեր կան, որտեղ իհարկե շատ վայրերում դեռ չեմ հասցրել լինել, բայց աշխատելու եմ, ինչքան նարը շատ լինեմ, նաև այլ տարբերակներից եմ օգտվում, կան արդեն կազմակերպություններ, որոնք սոցիալական աշխատողներ ունեն, հոգեբաններ ունեն, որոնք նաև կարիքների գնահատում են անում, և ես կարողանում եմ այդ կերպ նաև իրենցից ինֆորմացիա ունենալ, ինչով պայմանավորված կան, իրականում բարի մարդիկ շատ են, հայերը, հայերի մասին է խոսքը բնականաբար, և այստեղ մեզ մոտ, և Սփյուռքում, չեմ կարող ասել Սփյուռքից ինչքան է ակտիվ, այնքանով ինչքանով որ ես եմ առնչվում, շնորհակալ եմ իրենցից, կլինի ժամանակ, որ անուններ ևս մի գուցե իրենք թույլ կտան, թույլ չեն տալիս հնչեցնել, ես գնահատում եմ այդ համեստություն, դա համեստություն չի, գիտեք, դա ինչպես վերջերս խոսում էի մեկի հետ, ասում է, դա իմ խղճի առաջ ես պարտավորություն եմ զգում, ես չեմ կարող չանել այն, ինչ որ հիմա անում եմ, և ուղղակի խնդրում են մարդկանց տվյալներ, որոնց իրենք պատրաստ են այսպես թե թիկունք լինել, որպեսզի օգնեն մարդիկ գիտակցեն, դժվար է ասել խոսքով, Հայաստանը ևս մեր հայրենիքն է, մարդը դա պիտի նաև զգա, ճիշտ է, կան մարդիկ, ովքեր օգնելու են, որ դա զգան Արցախի մեր հայրենակիցները, և հեշտ հարմարվեն, կարողանան իրենց զգան հայրենիքի մի մասնիկը, որովհետև ինձ համար կոնկրետ, ես երբևէ, ով հետևել է իմ գործունեությանը, երբևէ տեսած չի լինի, որ ես առանձնացրած լինեմ Արցախ կամ Հայաստան, իմ համար եղել է միշտ մեկ հայրենիք, որի անունը եղել է Արցախ, Հայաստան, ես երբևէ ասել եմ մեծ մայր Արմենիա, օրինակ, մայր Հայաստան, և դիտարկել եմ այդտեղ Արցախը նաև, և մենք պետք է հասկանանք հիմա, որ մեր մեծ հայրենիքի մի ոչ փոքր հատվածը հիմա գերեվարված է, բայց մենք պիտի դրանից մեր գլուխը չկորցնենք, պիտի կարողանանք իրար գտնել, իրար թևթիկունք լինել, և ամենևին չտրվել իշխանությունների մանիպուլյացիաներին, չգնալ այդ, ես օրինակ երբևէ այն որակումները, որ մեր օրինակ մոլորյալ հայրենակիցների նկատմամբ արվում է, ես երբևէ նման դիտարկումներ չեմ արել, և չեմ էլ տեսել իրենց այդպիսին, հակառակը ես տեսնում եմ, որ մենք հասարակության մեջ, այո, ունենք մոլորյալ հայրենակիցներ, ովքեր իրականությունը ճիշտ չեն ընկալում, ունենք իրականությունը ճիշտ ընկալող, բայց անտարբեր հայրենակիցներ, ունենք հայրենակիցներ, որոնց նույնիսկ հետաքրքիր էլ չեն այդ ընկալումները, ինքը պատրաստ է ամեն ինչ անելու, որ հայրենիք ունենա, տարբեր են, շատ են, ու չի կարելի այդ բաժանումները դնել, մենք բոլորս մեկ ենք, ու պիտի կարողանանք այս իրավիճակում իրավիճակից նախ առողջ դուրս գալ։ Եվ վերջում շատ կարճ, հա, այս հարցակումը տեղեկատվական շտաբի վրա ներկայացությունը, որ կա, երեք նաև հայտարարվեց տարբեր մամուլի միջոցներով, որ ուզում են լուծարեն շենքը, այստեղ ինչ-որ բան տեսնում եք, այս հարցակումը և նաև այս օրվա գործողությունները։ Միանշանակ պետք է կապել և կարելի է կապել իրար հետ, տեսեք հիմա, եթե դու կողքից նայում ես, դա օջախ է, որտեղ կարող են մարդիկ իրենց անկարգություններ թույլ տալ, դժգոհել, այնտեղ նույնիսկ կային լրատվամիջոցներ, որ խոսում էին, որ ճաղերի հետևում իրենց ընդհանրապես թույլ չեն տալիս, նայես թե դու ինչ նպատակով ես գնում, հա, եթե քո նպատակը բարի է, քո նպատակը աջակցումն է, ինչպես կարող ենք ես թույլ չտալ, բայց եթե դու գնում ես այլ նպատակներ ունենալով, ճիշտ է, որ թույլ չեն տալիս, օրինակ ես մտածում եմ, որ ինք ճիշտ են անում, եթե պարագայում թույլ չեն տալիս մուտքը նման անձանց, և եթե նկատել եք, ամենայն դեպս ես եմ նկատել, մեկ ամիս շուտով կլինի, մի տեսակ այլևս Արցախ ընդհանրապես եզրույթը սկսել է համարյա չօգտագործվել, շատ քիչ արդեն կլսես, ես երեկ մի տեղ Արցախի դրոշը տեսա ու զարմացա, որովհետև արդեն դրանք էլ են շատ եզակի հանդիպող բաներ, ու
Երևում է այն ճանապարհը, որ արդեն ակնհայտ է, որ հնարավորինս պետք է լուծարել, նույնիսկ ժողովրդին պետք է այնպես անել, որ այլևս չլինի ինֆորմացիա, չլինի այդ ժողովրդի մասին, որովհետև երբ փորձում ես համակարգված ինչ-որ կարիքների գնահատման պատկեր կամ տեղեկություն Արցախի ժողովրդից ստանալ, ուղղակի չկա այդ տեղեկությունը, որևէ տեղ չկա։ Այսինքն տեսնում ես այդ լուծարման գործընթացը, այստեղ պարզ տեսնում ես։ Ես չեմ կարող ասել այդ շենքը սեփականություն է, վարձակալություն է կամ ու միջոցներով է տրված, անկեղծ ես չունեմ տեղեկություն հասկանալու համար, ինչպես կարելի էր օրինակ օգտագործել այդ շենքը, թե ոչ, բայց ըստ իս լուծարումը սխալ է, որովհետև եթե այստեղ իշխանությունները նպատակ ունեն իրականում աջակցել Արցախի հայերին, որպեսզի իրենք այստեղ իրենց հայրենիքում զգան և չմտածեն հայրենիքը լքելու մասին, պիտի համագործակցեն Արցախի գերատեսչությունների ղեկավարների հետ, պիտի համագործակցեն ազգային ժողովի պատգամավորների հետ, որտեվ այն ինֆորմացիան, որ մենք ունենք, իրենք չեն կարող ունենալ, կամ եթե իրենք իրականում ուզեն ունենալ, իրենք շատ դժվարությամբ կունենան։ Այսինքն նպատակը այո, մեկն է, այստեղ ևս չլսել, չտեսնել Արցախի մասին, ջնջել բոլոր հնարավոր միջոցները, երբևէ օրինակ պատկերացում ունենալու համար, օրինակ ենթադրենք ինչ-որ համայնքում, քանի Արցախից բռնի տեղահանված կա, դուք տեսեք, սա մենք ընդհանրապես ինչ պիտի անեինք այս մեկ ամսվա ընթացքում, ինչքան աշխատանք կանեինք, եթե դա համակարգված լիներ, հա, այն ինչ որ ես մենակ անում եմ, դա կարող է կաթիլել չլինի ծովի մեջ, բայց եթե դա համակարգված արվեր, մենք պիտի հիմա արդեն ունենայինք կոնկրետ հստակ տեղեկատվություն, օրինակ բռնի տեղահանվածների ընտանիքների վիճակի մասին, ինչ կարգավիճակ ունեն այդ ընտանիքները, քանի զոհ, քանի անհետ կորած, քանի պայթյունի հետևանքով, որոնք են դրանցից օրինակ քաղաքացիական անձինք, որոնք են զինվորականները, ինչ որ տարիքից որ տարիքը, դա պիտի արվեր։ Հետագայում եթե դու նպատակ ունես միջազգային դատարաններում ինչ-որ գործընթաց սկսելու, թեկուզ ցեղասպանության հիմքով, որտեղ այն ինչ որ տեղի էր ունենում Արցախում, և եթե իրականում տեղի չունենար տեղահանումը, ես վստահ եմ, որ ցեղասպանության նշանները արդեն իրենք կային և տեղի էր ունենալու, շատ դեպքերում նույնիսկ այն շահարկումը փաստաթղթի ստորագրման, որովհետև մեկը չէր կարող ասել, որ եթե դա չստորագրվեր, ապա ցեղասպանություն տեղի չէր ունենա, չեմ կարող ասել, և հետևաբար պիտի նման աշխատանքներ տարվեն, օրինակ մեր մշակութային հարստությունների մասին, որտեղ տեսեք Ադրբեջան ինչ-որ բան հրապարակում է, նոր մեր կողմից ինչ-որ վայ, ոյ, հնչում են, տեսեք ես ինչը դարձնում են Ադրբեջան, բայց մենք չունենք հստակ գույքագրում, ինչը կարելի էր անել, դա պիտի արվեր, իսկ դա առանց Արցախի գիտնականների, Արցախի չգիտեմ պրոֆեսորների, երկրաբանների, գերատեսչությունների, պատգամավորների, առանց իրենց ուղղակի դա անհնար է անել, այսինքն կարելի է ենթադրել, որ հետագայում որևէ գործընթացի ակնկալիք գոնե այն մասով, որ 120,000 արցախցի բռնի տեղահանվել են, դրա մասին, դրա պետք էր սկսել, այսինքն տեսնում ես, որ ուղղակի չկա այդպիսի նպատակ։ Դա այս դավաճանական իշխանության օրոք դժվար է ակնկալել որևէ դրական բան։ Այսինքն մենք գալիս ենք նորից այն մտքին, որ տարբերակները շատ են, դեռևս կա հնարավորություն, բայց այդ հնարավորությունը գնալով ևս իջիք է դառնում, եթե մեկ օր ավել իշխանավորում են, շարունակում են իշխանավարել այս իշխանությունները։ Շնորհակալ եմ զրույցի համար, նաև շնորհակալ եմ որոշ փակագծեր բացելու համար։ Ես եմ շնորհակալ։ Համբերություն։ Կհանդիպենք։